Հետաքրքիր էսպիսի բոտոքսի արդյունքով շիճուկ եմ ձեռք բերել Faberlic ֆիրմայից, Beauty Lab շարքին է պատկանում, պարանոցի և դեմքի համար է նախատեսված 1266 արտիկլով։ Եկեք տեսնենք ինչ է սա և միասին փորձարկենք։ Հիմա ինֆորմացիայով կիսվեմ ձեզ հետ։ Բոտոքսի արդյունքով շիճուկը դեմքի և պարանոցի համար մաշկը դարձնում է նկատելիորեն ավելի հարթ և առաձգական, հարթեցնելով կնճիռները և վերականգնելով դեմքի փայլը արդեն առաջին իսկ կիրառումից, ահա։ Գործում է որպես առանց ներարկման բոտոքս, ապահովելով սրահային խնամքի ազդեցություն առանց ներարկումների։ Շատ հետաքրքիր է և մենք միասին արդյունքը կտեսնենք մաքուր մաշկիս։ Նպաստում է կնճիռների ուրեմն խորությանը և արտահայտության զգալի կրճատմանը, բարելավում մաշկի ուրեմն խտությունն ու ճկունություն, վերականգնում է մաշկի փայլը և հարթեցնում երանգը, թեթև հյուսվածքը արագ ներծծվում է և չի թողնում կպչունություն, կատարյալ է որպես դիմահարդարման հիմք։ Պեպտիդները խթանում են կոլագենի արտադրությունը, ապահովելով երկարատև լիֆտինգ ազդեցություն և նվազեցնելով կնճիռների խորությունը։ Սկվալանը խորը խոնավեցնում է մաշկը, հարթեցնում է նրա երանգը և դեմքին հաղորդում է առողջ գույն։ Ակվատեմ համալիրը հագեցնում է մաշկը թթվածնով, պատրաստում այն խնամքի հաջորդ փուլերին և վերացնում հոգնածության հետքերը։ Ուրեմն Beauty Lab շարքի խնամքի միջոցները, ինչպես ասում են, դուք հենց ժամանակակից եք, ակնթարթային ազդեցություն, միջոցները մաշկին տալիս են բնական փայլ և դարձնում են կատարյալ վայրկյանների ընթացքում։ Իսկ այստեղ արդեն կազմի մասին ես ինֆորմացիա կտեղադրեմ ներքևում։ Առավոտյան և երեկոյան մի փոքր կաթիլ շիճուկ կիրառեք դեմքին և պարանոցի մաքրված մաշկին։ Ահա, այսպիսի հետաքրքիր տարբերակ է։ 30 միլի է, բավականին երկար ժամանակ կարծում կարող ենք օգտագործել և փորձարկում անենք։ Եկեք իմ այս մաքուր մաշկին փորձարկենք։ Ինձ միշտ հետաքրքրել է այսպիսի պրոդուկտները։ Ահա։ Եվ հասկանանք ինքը ինչ էֆեկտիվություն կարող է թողնել մեր մաշկին։ Ահա։ Ես հիմա այսպես շատ լավ տարածեմ և հասկանանք ինչ է այն տալիս մեր մաշկին։ Ահա։ Լինկը նկարագրության բաժնում թողնելու։ Չմոռանաս բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի չկորցնես իմ էջը և հետագայում քեզ համար գեղեցիկ վիդեոներ գտնես։ Այսպես կսպասենք։ Հետաքրքիր փայլ հաղորդեց, մի փոքր անց կարծում եմ ավելի գեղեցիկ և արտահայտիչ տեսք կհաղորդի։ Ահա։ Իսկ ես կսպասեմ ձեր հավանումներին։ Այսքանն էր այս հետաքրքիր բոտոքսի մասին։ Իսկ ես արդեն տեսնում եմ ձգողականությունը մաշկիս, փայլը, քիչ անց ինքը ավելի էֆեկտիվություն իր ցույց կտա։ Առայժմ։